Չինաստանի կառավարությունը հրապարակել է որոշման նախագիծ, ըստ որի կարգելվեն վայրի կենդանիների վաճառքը։ Տեխասում ձերբակալվել է 18-ամյա մի կին, որը Snapchat-ում հաղորդագրություն է տարածել, որ վարակվել է կորոնավիրուսով և սպառնացել է վարակել ուրիշներին։ Novavax Incorporation ամերիկյան կենսաճարտարագիտական կենտրոնը հայտնել է նոր կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ստեղծելու նախաձեռնության մասին։ Ռուսաստանի ԱՄՆ ուղարկած մարդասիրական օգնությունն Միացյալ Նահանգներում խառնաշփոթ է առաջացրել և քննադատության առիթ դարձել։ Մեքսիկայում բժշկական սարքավորումների անհրաժեշտությունն ավելի շատ է զգացվում, քան Չինաստանում և Միացյալ Նահանգներում։ Մեքսիկայում կորոնագարեջուր արտադրող ընկերությունը ժամանակավորապես դադարեցրել է արտադրությունը կորոնավիրուսի պատճառով։ ՄԱԿ-ը նախազգուշացնում է. COVID-19-ը կարող է սպառնալ սննդի համաշխարհային պաշարներին։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնի առողջական վիճակը բարելավում է։ Եվրամիության երկրների ղեկավարներն ապրիլի 23-ին տեսակոնֆերանս կանցկացնեն միության տնտեսական հարցերը քննարկելու համար։ Շվեդիայում գրանցվել է կորոնավիրուսով հաստատված ավելի քան 10,000 դեպք, որից մոտ 900-ը մահվան ելքով։ Սակայն երկրի իշխանությունները չեն շտապում լուրջ համանապակումներ մտցնել։ Ավստրիան, Դանիան, Չեխիան, Գերմանիան մեղմացնում են համանապակումները։ Այս երկրներում գրանցվել է կորոնավիրուսի համաճարակի տեմպերի որոշակի նվազում։ Հարավային Կորեան հայտնում է, որ երկրում կորոնավիրուսով վարակված 91 մարդ երկրորդ անգամ է վարակվել։ Հնդկաստանի Փուջաբ նահանգի բնակիչները 10-ամյակներ անց առաջին անգամ տեսել են հիմալայները։ Կարանտինի արդյունքում նվազել է օդի աղտոտվածությունն ու երևացել է աշխարհի ամենաբարձր լեռնաշղթան։ Կորոնավիրուսը լրացնում է թնդանոթները։ Սաուդյան Արաբիան հայտարարել է Եմենում հրադադարի մասին։ Կենդանական աշխարհը վերատիրանում է իր տարածությանը։ Կարանտինի օրերին դրսում մարդկանց փոխարեն կենդանիներն են։ Կարանտինային 76 օրերից հետո Ուհանը նշում է կորոնավիրուսի դեմ տարած հաղթանակը։ Զատկի տոնի նվիրված բելգիական շոկոլադներն այս տարի յուրահատուկ հանդերձանք ունեն։ Շոկոլադե նապաստակները դիմակով են ու ձեռնոցով։